Վայոց ձորի մարզում գործում է 28 փոքր հիդրոէլեկտրակայան, եւս 14-ը կառուցման փուլում է, թե կառուցված, թե կառուցվող հեկերի գերիշխող մասը Եղեգիս գետի եւ դրա վտակների վրա են։ Եղեգիսը Արփա գետի վտակներից է, երկարությունը 47 կիլոմետր, 18 հեկ է կառուցված Եղեգիսի ու վտակների վրա, եւս 6 հեկ կառուցման ընթացքում է։ Եթե գումարենք խողովակների երկարությունը, կստացվի, որ 47 կիլոմետրանոց հեկի 24 կիլոմետրն արդեն իսկ հոսում է խողովակի միջով, եւս 10 կիլոմետր էլ կառուցվող հեկերի հաշվին կտեղավորվի խողովակներում։ Գետից կմնա ընդամենը 10 կիլոմետր։ Եթե հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը որոշի Եղեգիսի վրա եւս 3 հեկի թույլտվություն տալ, ապա այն ամբողջությամբ կվերածվի խողովակաշարի։ Եղեգիս գետում հիմա հազվադեպ կարելի է կարմրախայտ տեսնել։ Գյուղացիները պատմում են, որ տարիներ առաջ գետում ամենուր կարմրախայտ կար։ Նրանք համոզված են, որ ձուկը վերանում է կառուցվող փոքր հիդրոէլեկտրակայանների պատճառով։ Ձուկը վերանում է գետից լրիվ կարմրախայտ կար, շվիկ կար, լրիվ վերացել։ Այդ ջրի պատճառով, գետի գեսերի պատճառով։ Ոնաներս դուքը վերացավ, всё։ Բայց մնում ենք երկու բոչ դուք ենք վերնում մեր աճուկը անցածն ենք ուտում ենք, բայց ավոշի բանը չկա։ Չորք։ Բարա, բնիկյունը չորանում է։ Որ եթե ջուր չի հետում, գետո կիլոմետրով բնիկյունը չորացավ։ Ծառերը չորանում են։ Հազար Ղազարյանը 51 տարեկան է, 15 տարի է աշխատում է Եղեգիսի հեկերից մեկում։ Միակ օգուտը հեկերից, ասում է, աշխատատեղն է, մնացածը միայն վնասում է թե շրջակա միջավայրին, թե գյուղատնտեսությանը։ Հեկերը մի բան, ոչ մի օգուտ բանը չեն տալիս ժողովրդին, մեր ժողովրդին։ Ժողովրդը ողորմուն ջրից զրկված է, լավ չի դրությունը։ Ոնի մի 10 տարի ասեն 1 կոպե կստանում են իրազ գոյությունը պաշտպանում։ Սրանով լավ է, թե չէ ուրիշ ուրիշ մի լավ բան չկա երկրից։ Ջուրը պիտի ասենք կես կուբ ջուր է թա ողորմման համար, գնում է 300 լիտր։ Չեն պահպանվում բնապահպանական նորմերը, բնապահպանական թողքը ձկնուղին ձևական բնույթ է կրում։ Ընդհանրապես գիտեք, որ այս պահի վիճակով, քանի որ որոշակի նվազել է ջրի քանակը, իսկ եթե կառուցվել է 10 տարի առաջ, իսկ 10 տարի առաջ այդ ջրի քանակը այն չափաբաժինում էր, եւ այդ բարձրությունը, որը որ ֆիքսված է եղել, այդ բարձրությունից ձուկն անցել է։ Հիմա որ ջուրը նվազել է բնականաբար, այդ բարձրությունը նույնպես պետք է իջնի։ Բայց քանի որ դա քարե կառույց է, իրենք պիտի այնպես որ փոփոխություններ անեն։ Խնդիրը սա է, երբ որ ուսումնասիրություն ենք անում կամ ստուգում ենք իրականացնում, ստուգման արդյունքում իրեն մենք պատճամիջոց ենք ներկայացնում, եւ նույն ժամանակ ժամանակ ենք տալիս, որպեսզի այդ խնդիրները լուծեն։ Բայց հիմա, քանի որ բավականին ժամանակ արդեն տես չկաստուգումները դադարեցված են, մենք փորձենք հաջորդ տարի ամբողջությամբ մեր տեսչական ֆունկցիաները հեկերի հետ կապված իրականացնել, որովհետև արդեն նաև ունենք ուսումնասիրության արդյունքները, թե որ հեկում ինչ կարգավիճակ է եւ որ հեկին ինչ վիճակով է աշխատում։ Հեկը ողորմման սեզոնին աշխատեցնելու սահմանված ժամերը միայն թղթի վրա են մնում, գյուղացու բերքը չորանում է չոռոկվելու պատճառով։ Խնդիրը հետևյալն է, եւ յուրաքանչյուր հեկի հետ կապված ջրի թույլտվությունները մենք տալու ենք։ Մենք արդեն պայմանավորվել ենք, որպեսզի ներկայացնենք այսպես, որ իրենք, եթե ուզում են հեկ կառուցեն, մենք իրենց ներկայացնում ենք, որ այս տարածաշրջանում դուք դի կարողանաս ընկեր հստակ բնապահպանական թողքը այս քանակով ապահովես։ Այս քանակով ապահովելուց հետո ինչքան որ ջուր կավելանա, բնականաբար հաշվի առնելով ողորմումը, անմիջապես այդ ջուրը կարող ես օգտագործել, բայց ջուրը կպակասի, թե կավելանա, դա արդեն ձեր ռիսկն է։ Որովհետև մենք այսօր պատասխանատու ենք հիմնականում թովքի համար։ Եվ մեր խնդիրն է, որպեսզի այսօր մենք ճիշտ կայլանենք, առավելևս, որ մենք տեսնում ենք գնալով որոշակի նվազում կա ջրի։ Դա տեսանելի է, եւ առաջիկայում եթե կլիմայական փոփոխություններ լինելու են, բնականաբար որոշ տոկոսային հարաբերությամբ նույնպես ջուրը կնվազի։ Սա փաստ է ամբողջ աշխարհում։ Դրա համար մենք հիմա նաեւ
Էկոլուրի հետ միասին մի կարևոր աշխատանք ենք իրականացնում, դա կոչվում է կանաչ անձնագրերի ձևակերպում։ Սա իրանից ինչա ներկայացնում, որպեսզի ուսումնասիրենք ամբողջ երկիրը և հստակեցնենք, տեսնենք հեքի թերությունները որոնք են, ինչ թերություններով աշխատում հեքը։ Մենք առաջարկություն ներկայացնենք, որպեսզի իրենք վերանայեն իրենց աշխատանքները, նորմալ կարգաբերման բերեն և նորմալ աշխատեն, եթե ոչ, ապա այդ դեպքում հարցը դրվի հեքի հետագա աշխատանքը արդյունավետ է, թե արդյունավետ չի արդեն դարձել։ Շատինից գետապ ընկնող ճանապարհին կառուցված հեքերի պատճառով չորացել են Վարազդատ պապի, նրա եղբոր և հարևանների այգիները։ Հաշիկի պլատինան ընկերներ, ըստեղի սյուրը տարե մի ֆեբան գետապ։ Ես ներքև գեսերը տրին դուում, այդ գեսերի պատճառով սյուրը քիչ ալնում, չեն կարողանում կրել։ Եվ այն տերիտորիան նույնպես կարածոր փախոսող տերիտորիայի։ Սիրանի այգիներ կան, Խաղողի այգիներ կան, մոտավորապես այդ տերիտորիայում մի 7-8 հեկտար կա։ Այլի 80% չի մշակում, մեկը ստեղի, մեկը վերևի երկու հոգի, որ գիշերները չեն քնե, արդյունել ծովի մեր երկիրը տնում եք, էլի, տելևիզորով էլ տվին արդեն մի կնոջ մոտորերը ջարդ է, մի կերպան ծնում ես, ոչ մեկը չի մշակե։ Հայաստանում փոքր հզորության հիդրոէլեկտրակայանների կառուցման գործընթացը համարվում է վերականգնվող էներգետիկայի ոլորտի զարգացման առաջատարողություն։ Այն պետք է նպաստի Հայաստանում էներգետիկ անկախության հաստատմանը։ Փոքր հեքերը մաքուր և վերականգնվող էներգիայի ստեղծման աղբյուր են համարվում, որի դեպքում վնասակար նյութեր և ջերմոցային գազեր չեն արտանետվում մթնոլորտ, այլ օգտագործվում են էներգիայի ստեղծման տեղական բնական աղբյուրները, ներգրավում է փոքր և միջին բիզնեսը։ Սակայն բնապահպանական տեսակետից Հայաստանում հեքերի մեծ մասը աղետ են դարձել շրջակա միջավայրի, գետերի էկոհամակարգի, հարակից համայնքների բնակչության և նրանց գյուղատնտեսության համար։ Այն Հայաստանում կատարում է բիզնես նախագծի դեր, որը համայնքի 5-10 բնակչի աշխատատեղ է ապահովում։ Փոքր հեքը շահավետ բիզնես է վերածվել Հայաստանում, քանզի արտադրված էներգիան պետությունը պարտադրում է գնել հայկական էլեկտրացանցերին։ Դա սահմանվում է էներգետիկայի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, ըստ որի 15 տարվա ընթացքում փոքր հիդրոէլեկտրակայանների կողմից և էներգիայի վերականգնվող այլ ռեսուրսների կիրառմամբ էլեկտրակայանների կողմից 20 տարվա ընթացքում արտադրվող ամբողջ էլեկտրաէներգիան ենթակա է գնման շուկայի կանոններով սահմանված կարգով։ Այս բիզնեսում, սակայն, ոչ թե փոքր ու միջին ձեռնարկատերեր են ներգրավել, այլ մեծ ու հզոր պաշտոնյաներ։ Փոքր հեքեր են կառուցել ամենավերին օղակներում պաշտոն զբաղեցնող անձինք, որոնք այդ բիզնեսը հիմնականում գրանցել են հարազատների անուններով։ Նրանք օկուպացրել են ամբողջական գետեր։ Վայոց ծորում նման վիճակում է հայտնվել Եղեգիս գետը իր վտակներով։ Թեկուս հեքերը տարածքում հայտնի են որպես Սաշիկի հեքեր, պաշտոնապես ընկերության բաժնեմասի 50%-ը գրանցված է Նարեկ Սարգսյանի անվամբ։ Նա նախագահ Սերժ Սարգսյանի մյուս եղբոր, նախկին դեսպան Լևոն Սարգսյանի որդին է։ Մինա Մայա սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը 2 հեք է կառուցել Եղեգիսի վրա։ Եղեգիսի վրա կառուցված առաջին հեքը, որը հզորությամբ Հանրապետության ամենամեծ փոքր հեքերից է, Եղեգիս 1-ն է։ Տարածքում հայտնի է որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Հակոբ Հակոբյանի հեք։ Այս հեքի բաժնեմասերի վերահսկիչ պատետը Հակոբյան եղբայրներինն է։ Հերմոն համայնքի վարչական տարածքում գործող 3 հեքերը տեղացիներին հայտնի են որպես Սրբազանի հեքեր։ Սրբազանը նույն ինքը Վայոց ձորի թեմի առաջնորդ Տեր Աբրահամ եպիսկոպոս Մկրտչյանն է։ Միայն թե պաշտոնապես ընկերությունն այժմ ձևակերպված է Սրբազանի եղբոր և գործընկերոջ անվամբ։ Էլեգիս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը շահագործում է Եղեգիս և Հերմոն հեքերը, Եղեգիս գետի և դրա այսաս վտակի վրա։ Sunrise Electric փակ բաժնետիրական ընկերությունը, որտեղ Սրբազանի եղբայրը տնորենն է, Եղեգիսի Կարակայա վտակի վրա 3-րդ հեքն է շահագործում։
Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հատուկ հանձնարարությունների գծով գեներալ Հովիկ Օհանյանի որդին Դավիթ Օհանյանի ընկերությունը նույն Հերմոն համայնքի վարչական տարածքում այսաս վտակի վրա կառուցել է 2130 կիլովատ հաշվարկային հզորությամբ փոքր հիդրոէլեկտրակայան։ Այս տարվա կեսերին էլ նոր ագրեգատի տեղավորման միջոցով բարձրացրել է կայանի հզորությունը 1250 կիլովատով։ Նախկին գլխավոր դատախազ, այժմ քնչական կոմիտեի նախագահ Աղվան Հովսեփյանի որդին Նարեկ Հովսեփյանը կիսում է Հորբատեղ համայնքի վարչական տարածքում կառուցված Սուրբ Աղբյուր հեքի բաժնեմասը։ Հորբատեղցիները այս հեքի գործարկումից հետո դիմել էին նախագահ Սերժ Սարգսյանին, երեկնամակ էին ուղարկել նրան խնդրելով կասեցնել փոքր հեքի շինարարությունը, այլապես 298 բնակիչ ունեցող գյուղում արտագաղթ կսկսվի։ Գյուղացիներն իրենց նամակում նշել էին, որ հեքի գործարկումից հետո գյուղը բնամթերքի 30% վնաս է կրել, 40%-ն էլ կաթնամթերքի։ Գյուղացիների խնդրանքը մնացել էր թղթի վրա, ավելին նույն համայնքում ընկերությունը երկրորդ հեքը կառուցեց, թեկուզ գյուղացիներն հասանել էին, որ երկրորդ փոքր հեքը կվտանգի իրենց գոյությունն այդ գյուղում։ Աղվան Հովսեփյանի երկրորդ որդին Միսակ Հովսեփյանը բաժնեմաս ունի Եղեգիսի Կարակայա վտակի վրա կառուցված Վարդահովիտ փոքր հիդրոէլեկտրակայանում։ Այդ թաղամասի ամբողջ թաղամասը չորացրել են, որոնց բնակի չմեկ էր մեր, ծառները չորացրել են, որովհետև ջուրը չեն տալիս, որ այդ մարդը տանի ջրի։ Գողթանիկ համայնքի վարչական տարածքում գործում է Գողթանիկ ՀԵԿ-ը, որի սեփականատերը կենտրոնական բանկի ֆինանսական վերահսկողության վարչության պետ Հրանտ Սուվարյանի որդին է Հայկ Սուվարյանը։ Վերջինս նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանի փեսան է, զբաղեցնում է Յունիբանկի ներքին աուդիտի տնօրենի պաշտոնը։ Հրանտ Սուվարյանը Եղեգիսի վրա գործող մեկ այլ հիդրոէլեկտրակայանում արդեն իր անվանպ է հանդես գալիս։ Նա տարբեր ոլորտի պաշտոնյաների հետ կոալիցիա կազմելով բաժնեմաս է կիսում Ռեալ ԳԵՍ ՍՊ-ի։ Այստեղ բաժնեմաս ունի նաև Armsvis Bank-ի գործադիր տնօրեն Գևորգ Մաչանյանը, գնդապետ Սերոբ Աբրահամյանի քույրը, նախկին ՀՀՇ-ականներ եւ այլանձինք։ Եղեգիս գետի Հերմոն վտակի վրա հիդրոէլեկտրակայանները կառուցել նաև Վայոց ձորի նախկին մարսպետ Սերգեյ Բագրատյանը։ Ընդ որում կառուցումը սկսել է իր մարսպետ լինելու ժամանակ եւ ավարտել է չունենալով բնապահպանական փորձաքննության եզրակացություն։ Ինչևէ, ՀԵԿ-ն արդեն գործում է, ՀԵԿ-ի աշխատակիցը Սերգեյ Բագրատյանի հետ հեռախոսազրույցից հետո մեզ թույլ չտվեց նկարահանումներ կատարել։ Սերգեյ Բագրատյանն իր բաժնեմասը կիսում է պրոֆեսոր Կարմեն Սահակյանի հետ։ Կարմեն Սահակյանը Երևանի Մխիթար Հերացու անվան Պետական Բժշկական Համասանի հյուսվածքաբանության ամբիոնի վարիչն է։ Նույն գործընկերոջ հետ Սերգեյ Բագրատյանը մեկ այլ հեկ է կառուցում նաև Եղեգիսի վտակ Արտաբյունքի գետի վրա։ Պաշտոնյա եղբայրներ Խաժակ եւ Սուրեն Կարայանները փորձեն արել հետքերը թաքցնել իրենց մոր միջոցով։ Խաժակ Կարայանը կադաստրի պետական կոմիտեի նախագահի տեղակալն է, իսկ Սուրեն Կարայանը ֆինանսների նախկին փոխնախարար, այժմ միջազգային տնտեսական ինտեգրման եւ բարեփոխումների նախարարի առաջին տեղակալն է։ Կարայան եղբայրների մոր Սոֆիկ Վարդանյանի անվամբ 21% բաժնեմաս է գրանցված, եւս 39%-ն էլ տնորինում է նրանց քերին Հրաչիկ Վարդանյանը։ Իդեպ վերջիններից գործընկերներից մեկը այս հեկում Ռոբերտ Օխանյանն է, թրջկան ջրվեժը վտանգի ենթարկողը։ Ռուս ընդհար սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը Եղեգիսի վրա այս տարի սկսել է շահագործել Տիգրան Մեծ ՀԵԿ-ը։ Բաժնետեր Զոհրաբ Շահբազյանը կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի նախկին տեղակալն է, ԲՀԿ-ական Հարություն Շահբազյանի հայրը, վերջինս Լագիկ Զարուկյանի մտերիմներից է։ Համաձայն էներգետիկայի եւ բնական պաշարների նախարարության տեղեկատվության 2015 թվականի սեպտեմբերի 1-ի դրությամբ Հանրապետությունում էլեկտրաէներգիային արտադրել 173 փոքր հեկեր, որոնց գումարային դրվածքային հզորությունը կազմել է 300 մեգավատ, իսկ էլեկտրաէներգիայի նախագծային տարեկան արտադրանքը 844.3 միլիոն կիլովատժամ։ 2014 թվականին էլեկտրաէներգիայի արտադրությունը փոքր հեկերի կողմից կազմել է շուրջ 685 միլիոն կիլովատժամ, որը Հայաստանում արտադրված ամբողջ էլեկտրաէներգիայի ընդամենը 9%-ն է։ Ըստ տրամադրված լիցենզիաների 2015 թվականի սեպտեմբերի 1-ի դրությամբ կառուցման փուլում է գտնվում ևս 38 փոքր հիդրոէլեկտրակայան։ Բնականաբար հեկերն ունեն դրական իրենց ազդեցությունը,
սակագնի հետ կապված, որովհետև այժմ էլեկտրոէներգիա ստանալը եւ նաեւ ցանցին ներկայացնելը դա սակագնի վրա ազդում է բնականաբար։ Եվ ինչքան էլ որ մենք ասենք, որ այսօր բարձրացել է սակագինը, միևնույն ժամանակ եթե չլինեին հեքերը, սակագինն էլ ավելի շատ կբարձրանար բնականաբար։ Դրա համար այսօր այս հեքերը, որոնք որ աշխատում են, պիտի աշխատեն արդյունավետ, շրջակա միջավայրի վտանգ վնաս չպատճառեն, եւ մենք երկու ձեռով կողքնենք, որ իրենք աշխատեն։ Ինչ վերաբերում է ուրանկոշ գետը վերցնում են իրենք խողովակների մեջ, մենք վերանայել ենք եւ առաջիկա ներկայացնել ենք նաեւ ջրի ազգային խորհրդին, որ նմանատիպ ուրեմն գետերի վրա բացարձակապես թույլ չտանք հեքերի շահագործումը։ Ըստ էության, հեքերի մասնաբաժինը ողջ էներգահամակարգում աննշան է, սակայն անվերականգնելի է նրանց վնասը շրջակա միջավայրին։ Բնապահպանության նախարարության շրջակա միջավայրի վրա ազդեցության մոնիտորինգի կենտրոնի տվյալների համաձայն 2009-ից 11 թվականներին Եղեգիս գետում ջրի ջերմաստիճանը բարձրացել է 1 աստիճանով, թափանցելիությունը նվազել է 3 միավորով, թթվածնի պարունակությունը 2 միավորով։ Դա անդրադարձել է ձկնապաշարների վրա։ Գետի ստորին հատվածներում կարմրախայտ էնդեմիկ ձկնատեսակն արդեն անհետացել է։ Մեր ներկայացրած ընկերությունները եւ պաշտոնյաները հիդրոէլեկտրակայաններ ունեն նաեւ այլ մարզերում, թե հանրապետության որ գետերն են նրանք օկուպացրել, կանդրադառնանք առաջիկայում։